Ինչով են տակս հայկական շոու բիզնեսի ներկայացուցիչները համաշխարհային մեգա աստղերից։ Եթե հարցնենք իրենց, կասեն ոչինչով։ Պետեկամուտների կոմիտեում նույնպես այդ կարծիքին են, հետևաբար գտնում են, որ նրանք միմյանցից չպետք է տարբերվեն նաև հարկերը վճարելու մշակույթով։ Տարիներ շարունակ գործունեության տարբեր ոլորտներում ձևավորվել է հարկեր չվճարելու մշակույթ։ Հայրենի երկեջեքչուհիները ծանր մտորումների ու մտովի բարդ հաշվարկների մեջ են։ Պաճառը պետեկամուտների կոմիտեի նախագահի վերջերս արած հայտարարությունն է, ըստ որի երկարվեստի ներկայացուցիչները պետք է հարկվեն, ճիշտ այնպես, ինչպես ցանկացած բիզնես գործունեություն ծավալող, լինի դա շոու թե առանց շոուի։ Հարսանիքի տերը ճակերտավոր ասած, չէ, երբ որ պայմանավորվում են, որ այս կամ այն քանակի երկի համար որոշակի հոնորար են իրեն վճարելու, քանի որ այդ անձը չի հանդիսանում հարկային գործակալ, մեր խեղճ երկի ջերջուհիները ստիպված իրենք պետք է տարեկան հաշվարկ ներկայացնեն։ Ովքեր որ շատ մեծ մեծ ընդհանուր են աշխատում, լավ են անում, աստրաստանից աշխատեր, ավելի լավ է իրենց մեջ կարծիքով։ Այնպիսի գումարներ չենք աշխատում, որ մի հատ էլ հարկ վճարենք։ Մենք Ջենիֆեր Լոպեսին մա փողարենք, որ մեկ է բակը վճարենք, մեկ է գումարներով չենք աշխատում, էլի հաստատ։ Երկիչների անհատական գործունեությունը հարկելու դրույթը ոչ նորություն է, ոչ էլ հարկային նոր փոփոխություն։ Հայկական բեմի ավելի ստաժավոր գործիչները սրանք հաջատեղյակ են, բայց ավելի հանգիստ են վերաբերվում, մտաբերելով իրենց հարկելու նախքին չհաջողված փորձերը։ Այս մեկը հարկային մարմինը հաստատակամ է դարձնել վերջինն ու հաջողվածը։ Ես ինքս գործեմ անձ անհատական երկչուհի եմ, ես մշակույթ եմ ներկայացնում։ Ինչի համար հարկ վճարեմ, որ ինձ հրավիրել են մարդիկ իրենց անձնական խնջույքի երկելու, ես խի պետք է հարկ վճարեմ։ Պետությունը, երբ որ պաշտպանական ծախսերա կատարում, երբ որ հասարակական կարգի պահպանության վրա ծախսերա կատարում, այդ ծախսերը մեզ բոլորիս է վերաբերում։ Պետությունը հանրային ծառայություններ է մատուցում մեզ բոլորիս։ Երկիչների մեծ մասը սրտնեղում է, որ տարվա ընթացքում իրենց կատարած ծախսերը հաճախ գերազանցում են եկամուտը, այլ ուր մնաց հարկ վճարեն։ Մի հատ հիթային երկ ունենալու համար երկիչը առնվազն 12-15,000 դոլար գումար է ծախսում։ Երկ, բար, գործիքավորում, տեսահոլովակ, ինքն էլ անկդրել ձմերուկը։ Չես իմանում, այդ երկը ժողովրդը կսիրի, այդ երկի հիման վրա քեզ գրավիրեն կորպորատիվ երկելու թե ոչ։ 15,000 դոլար ծախսել ես եւ քո երկերի վրա, քո տեսահոլովակի վրա, քո արանժրովկայի վրա, քո երկի բարերի վրա, քո հագուստի վրա, ես այդ դեպքում ինչի՞ այդ երկը ներկացնես, պետքա պետությանը հարկ վճարեմ, ինձ պետությունը ինձ կտա այդ գումարը, որպեսզի կլիպը նկարեմ։ Տեսահոլովակ նկարահանելը ինքը ակնհայտ բիզնես նպատակադրում ունի։ Ձեր կարողությունները եւ ձեր հմտությունները շատ ավելի թանկ վաճառելու նպատակադրում ունի։ Հետևաբար դա սովորական բիզնես պրոցես է։ Մյուս կողմից ոլորտի ներկայացուցիչներին մտահոգում է, որ չեն կարողանա հիմնավորել ծախսերը, որպեսզի եկամտի չափն էլ ճիշտ արձանագրվի։ Ու չստացվի այնպես, որ հարկվեն չստացված եկամտի համար։ Ծախսերը ո՞նց են հաշվելու։ Դե ինչքան ծախս եմ արել ես այդ երկի այդ կլիպի, ո՞վ աչեք տալիս։ Կլիպմեյքերը, արանժերովշիկը, ստուդիան։ Երկահանը ուրեմն պետք է ինձ չեք տա, ինվոյս տա, որ ես վաղը ներկայացնեմ, որ երկի համար ծախսել եմ այսքան, բարերի համար այսքան գումար, գործիքավորման համար այսքան գումար, մի խոսքով տեսահոլովակի համար այսքան գումար, տարիքա կարող ես ինձ ծախսը չհանեմ, էլ զրո կանգնեմ կամ միգուցե նաև մինուս գնամ։ Ո՞նց եմ բաղվելու յուրաքանչյուր երկչի եկամուտի չափ։ Ես անհատ երկչուհի եմ, ինձ զանով աշխատում եմ։ Այսպես կարող եմ ասել, եթե մի երբոր համար միտորիմ ու բարեկամի համար կամ առողջապահի հարազատի համար, եթե ավճարեմ երկու, այսինքն պետք է ծանոթանալ։ Ես իմ ընկերներին նվերներ եմ անում, հարսանիքներին, բարեկամներին, հարազատներին, գումար չեմ վերցնում։ Ես ինչով պետք է հարկ վճարեմ նվեր անելու համար։ Երկիջ երջույներն ընդհանուր առմամբ դեմ չեն հարկվելու գաղափարին, բայց հարց է, թե ինչ մեխանիզմով, չափով եւ սկզբունքով։ Հարց չկա, էլի հարկվենք։ Մենք չենք հուսափում բյուջե գումար վճարելուց, բայց ինչ մեխանիզմով հարկվենք։ Ասելա, որ ուզում ա գանձվի։ Ոնց։ Ինչ ձևով։ Ինչ սխեմայով։ Вообще բարձր։ Սխեմա չկա, էլի անհնար է։ Այսպեսի բան ու չի կարելի, որովհետև ինչ են աշխատում, մի հատ էլ դրանից հարկ վճարեն։ Մեխանիզմ կա, շատ պարզ։ Հարկային օրեսդրությունը պահանջում է ընդամենը ինքնահայտարարագրել սեփական եկամուտը, առանց բարդ հաշվապահության։ Եկամուտների քանակը, եկամուտների չափը դուք պետք է հայտարարագրեք ինքնուրույնաբար։ Ես ասենք ներկայացեցի, որ ես վճարեցի այսքան, ստացա այսքան գումար երկելու համար, ով է դա վերահսկելու, ես ինչ գումարով եմ երկում,
Այսինքն հարսանիք ինձ հետ մարդ է գալու, որ ընդեղ տեսնի պատվիրատուն ինչքան գումար վճարես, թե ես պետք է հդմտամ, թե իրանք պետք է ինձ հդմտան։ Քերքի մոտիկ բան չէ էլի, որ ասենք անգեջտին դրեն հարշեն, թե ով օրական որտեղ է գնում կամ ինչ անում, ամեն մի երկչի հետ ինչ-որ մեկին կցել, որ իմանա այդ մի երկչը որտեղ է գնում, այդ օրը երկում, որ այսինքն պարտադիր ինչ-որ մեկը պետք է վերահսկի ձեզ, կամ ինչ-որ մեկը ձեր հետևից պետք է նայի, որ դուք չխապեք, առերևույթ այնպիսի մի իրավիճակ է ստեղծում, երկիր երկչուհիները արդեն մտածում են, բայց ես ինչ ուզեմ կգրեմ այնտեղ, ինչ ուզում եք գրեք այնտեղ, այնքան ինչքան ձեզ ներում է ձեր ազնվությունը։ Պեկում ակնկալում են, որ երկարվեստի բարեխիղճ ներկայացուցիչները կհայտարարագրեն առնվազն վերջին երկու տարվա իրենց եկամուտը։ Հիմա սա ամեն ինչ պրտանեկ անկապակ երկչների, հա, դեր այդ չի հասուրած այդ բա, որ երկչները փող վճարեն։ Այս երկրում այնքան դեռ չարած բաներ կա, թող դրանք լանեն, որ հետո ասեն երկչներին։ Ես կարծում եմ հիմա հենց իրանք պատրաստ չեն օրենքով ճիշտ ճամանան այդ ամեն ինչը անել։ Մենակ ասելով չի։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահը, եթե ինչ-որ մի բան է ասում, ապա դրա տակ կա որոշակի հաշվարկներ եւ գոնե առնվազն մի քանի ամսվա կատարված որոշակի մոնիտորինգ։ Ոլորտի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ այո, կա այստեղ ֆինանսների այնպիսի շրջանառություն, որն արժանի է հարկային մարմնի ուշադրությանը բյուջեի եկամտային մասը համալրելու տեսանկյունից։ 10-12 հայտնի երկիջերկչուհիների ուղղակի պատահականության սկզբունքով ընտրված, տարեկան մոտավորապես 800 միլիոնից մինչև 1 միլիարդ դրամի մասին է խոսքը, որ այդ 10-12 արվեստի գործիչները իրար հետ այդքան եկամուտներ կարող էին հայտարարագրել։ Այսպեսով հասկանանք, որքանով է ոլորտը եկամտաբեր։ Հարսանյաց արարողություններում ու այլ միջոցառումներում երկելու հրավերներ ընդունում են շոու բիզնեսի հայաստանյան աստղաբույլի գրեթե բոլոր ներկայացուցիչները։ Միայն թե գներն են տարբեր, վաղուց գաղտնիք չէ, ովքեր են ամենաբարձր վարձատրվող, այսպես ասած, թոփ տասնյակում ընդգրկվածները։ Այսպես, օրինակ, Թաթա Սիմոնյանի 30 րոպե ելույթն արժե 30-ից 35,000 դոլար։ Թիվը նույնն է նաև Արման Հովանեսյանի դեպքում։ Ռազմիկամյանը 20 րոպե երգում է 6000 դոլարի դիմաց։ Մարտին Մկրչյանի 3 երգն արժե 3-ից 4000։ Նույնքան արժե նաև Լիլիթ Հովանեսյանի, Զարուհի Բաբայանի, Սիլվա Հակոբյանի 3 երգը։ Մյուսների դեպքում 30 րոպե ելույթի արժեքը տատանվում է 500-ից 1500 դոլարի սահմաններում։ Սա իհարկե ողջ պատկերը չի արտացոլում, բայց հաշվարկների ու մոնիթորինգի համար բավարար է։ Մեկ անգամ եւս շանս տանք մեր երկիջերկչուհիներին, որ իրենք ինքնահայտարարագրման միջոցով հայտարարեն իրենց եկամուտները, որ մենք մեր վարչարարական գործիքակազմը ուղենք մեկ այլ իրենց ասելով ավելի կարևոր ոլորտներին։ Դե եկեք օգնենք իրար։ Եկեք ինքնահայտարարման միջոցով ձեր եկամուտները հայտարարեք, մենք էլ գնանք այլ ոլորտներում փնտրենք չհայտարարված եկամուտներ։ Պեկում ունես սեփական դիտարկման արդյունքները, թե որ երկիչը որքան է վաստակում եւ սիրալիր պատրաստ են յուրաքանչյուրի հետ քննարկել ու ճշգրտել թվերը, երբ պատասխան սիրալիրությամբ էլ նրանք կներկայացնեն իրենց եկամուտների հայտարարագրերը։ Դավիթ Անանյանի տեղեկացմամբ օրենսդրական պահանջն ամրագրելուց ի վեր եկամուտների հայտարարագիր հարկային մարմին ներկայացրել է միայն անվանի կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանը։ Պեկում սպասում են, որ երաժշտարվեստի կենթանի լեգենդի օրինակին կհետևեն նաև մեր երկիչ երկչուհիները։ Առայժմ վարչարարություն գործի չտնելով։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։